Բարև ձեզ, աշխարհի հայր հաղորդաշարն է եթերում։ Շվեյցարիայի Ժնև քաղաքի ամենահայկական կետը անկասկած Հակոբ Ավագյանին պատկանող գորգերի խանութն է, ուր այժմ մենք եւ գտնվում ենք։ Հակոբ Ավագյան, արևելյան գորգերի առևտրով զբաղվող շվեյցարական Ավագյան Tapis d'Orient ընկերության նախագահ, 1870 թվականին հիմնադրված ընտանեկան բիզնեսի 4-րդ սերնդի ներկայացուցիչ, զբաղվում է նաև հնագույն գորգերի և կարպետների վերանորոգումով և վերականգնումով։ Հանդիսանում է Շվեյցարիայի Մաքսային դեպորտամենտի անտիկվարիատի հարցերով փորձագետ։ Պարոն Հակոբ, դուք որտեղ եք ծնվել? Լիբանան, և 1975-ի ատ Լիբանանի դժբախտ պատերազմին ետքը 76-ի սկիզբները ցկեցի և տեղափոխվեցա դեպի Շվեյցարիա։ Շվեյցարիա հաստատվեցա, եղբայրներս Անգլիա, նորեն նույն գործի մեջ, Լոնդոն, ես կշարունակեմ մեր ընտանիքին արհեստը, 4-րդ սերունդն եմ, իսկ աղջիկս էլ 5-րդ սերունդն է և կշարունակի գործը հետս։ Իսկ Լոնդոնում ձեր եղբոր գործերը ինչպես են? Լավ են, ընտանեկան արհեստն է, նույն ձևով կշարունակվի։ Նույն բրենդով, նույն լոգոյով։ Նույն լոգոյով, նույն բանով կշարունակվի Անգլիայի մեջ, այո։ Պարոն Հակոբ, որքան հասկանում եմ, պատահական չէ, որ հենց այս արծիվի մոտ առաջարկեցիք զրուցենք։ Մեր սամբոլն է ընտանեկան, որովհետև մեծ հայրերս իրենց գնիկն էր այս արծիվը։ Եվ հարցնելով, տեսնելով, տեսանք, որ մեր հայկական սամբոլն է, մեր արծիվն է, տրոշակն է հայկական, մամիգոնյան տրոշակն է, մանիշակագույնն էր և այս արծիվը մեջը ոսկեգույն տրոշակի մեջը մամիգոնյան։ Մենք էլ փորձեցինք մեր ընտանիքով շարունակել սամբոլը հայկական, ասկի ավելի սամբոլ չգնալ, իսկ քաղաքի մեջ հետո օդարներ հիմա տեսնենք, հասկանան, որ Ավագյան ֆիրման է, որտեղ ամեն մեկ պուբլիցիտե ասենք, որ մարքետինգ կնենք, մեջը աս արձիվը գա ամեն դեղ։ Արևմուտքում արևելյան գորգերը պահանջված են։ Արևմուտքում ավելի արժեքը գգիդեն գորգերու, կան թե արևելյան երկիրներու մեջ, որովհետև արվեստի հասկացողությունը գա, գորձի ադենին հարկանքը գա, որ գորգը հյուսելը թյուրին չէ, երկու օրվա մեջ գործ չէ, դարիի աշխատանք է, գործեր կա, որ կարն 4 հոգի 5 դարի, 8 դարի աշխատի մեկ գործը, որ լմնա, ուրեմն մարդիկը արժեքը գուդան, արժեքը գիտեն արվեստին և գործին ավելի։ Շվեյցարական շուկայում մրցակից շատ ունեք։ Գան, բայց չեն, խանգարեր, որովհետև մենք հիմա երկար ադենե ամենե հիներն եմ Ժնևի շուկայի վրա, եթե դու զորավոր ես արհեստովդ, ոյևէ մեկը չգրնար կես խանգարել, ես ոչ թե միան գորգի վաճառական եմ, մասնակետ եմ գորգի և գվերանորոգեմ գորգը, այսինքն նույնիսկ ոյևէ մեկ ձագլա, ոյևէ մեկ բան ունենա գորգը, գվերանորոգեմ և դեղը չգրնար գտնել, ուրեմն արհեստավոր եմ չվացվիր։ Իսկ երբեք գայթակղություն չի եղել սեփական արտադրությունը հիմնել և գորգագործությամբ զբաղվել։ Չէ, մեծ հայրերս ըրին անիկա, հիմա այսօր գործը քիչ մը դժվար է, շատ դժվար է, բաշտոնյաներու հետ բաներ, գործը շատ դժվար է և Շվեյցարիայում է չգրնալ, ուրեմն եթե Հայաստան բիդենենք այդ գործը, դեպում վրա ճիշտ մարդը գտնել պետք է, անա շատ դժվար է։ Իսկ ինչ ասել է թե գորգի մասնակետ։ Գորգի մասնակետը ուրեմն պետք է գորգը տեսնես, իմանաս ինչ է, ուրտեղեն է, ով նոր գորգերը թյուրին է հիմա այսօր, նոր գորգը դժվար չէ, 5 գորգերն է, որ պետք է իմանաս, տարեր առաջվա գորգերը, ով հյուսած է, որ մեկ քյուղ է հյուսված է, որ գողմ է հյուսված է, իր արժեքի ինչ է։ Դու կարող ես գորգին նայել և պատմել օրինակ գորգի ստեղծման պատմությունը։ Շատ ուրույթյամբ և գխրադեմ, ադոր համար շատ մահաճախորդներ մեզի կուկան, որպեսի իրենց վստահ են, ճիշտ կպացադրենք իրենց, բեգուզեն իմանալ, երբեմն մեկ հաճախորդը ժամերով կնստի, գիտեք, հագուստի չնման էր, հագուստը առնել ելել բուտիկեն, գուզեն իմանալ ամեն քանի կապ կա գորգի մեջ, գույները ինչ է, թյուրին չէ, բավական մասնակիտություն պետք
գործի մեջ է, որ գնաց պատասխանել հաջախորդներուն։ Երբեմն հաջախորդներ կան, որ շատ մը վաճառականները ավելի լավ գիտեն եւ հոնգ ու կան քեզի փորձելու վեք չէ իրաց մեջը։ Թանկ հաճույք է Եվրոպայում գորգը։ Դեսակները կան անշուշտ, չափերը կան, մենք գորգեր ունինք 12 մետրով 8 մետր, այսինքն 100 մետր կարագուսի, մեկ գորգ։ Ինչ գների են, ինչ արժե։ 100, 200,000, 300,000 դոլար սերինք, ամեն մարդու բյուջեի ամեն մարդ ապրանք ունինք։ Հիմնականում ինչ գորգեր են այստեղ։ Մեծ մասը մեր կորկերուն ավելի բարձր մագարտակի բարձկական կորկեր են։ Շուգայական կորկերը այսօր բարձկականն է, որ ամենաբարձր մագարտակի կորկերն են։ Ժնևի կենտրոնում գտնվող Ավակյան Թապիս Դեորիան ընկերության ֆիրմային խանութը իր հաճախորդներին առաջարկում է նոր եւ հին գորգերու կարպետներ՝ Հայաստանի, Իրանի, Թուրքիայի, Չինաստանի, Աֆղանստանի, Հնդկաստանի, Նեպալի, Պակիստանի, Ուզբեկստանի տարբեր գավառներից։ Հավաքածույում, որը հետագայում ստեղծվելիք թանգարանի հիմքն է դառնալու, 19-րդ դարի բազմաթիվ բացառիկ գորգեր կան, դրանց թվում հատուկ տեղ են զբաղեցնում արևմտյան Հայաստանում և Արցախում գործված նմուշները։ Գիտեք, որ մենք հայերը աշխարհի առաջին գորգ հիսողները մեկը եղած ենք, մենք եղած ենք առաջինները, ոչ թե գսեմ, որ իբր շովինիզմ, մեր ասկային հպարտությունն է գորգագործությունը։ Առաջին փաստը, որ ունինք Սանկտ Պետերբուրգի Լենինգրադի տանկարանի մեջ, բազիլիկ գորգը հայկական գորգ է, որ 2200 դարվա ավելի դարիք ունի, եւ Յուրիկ Շուրման կիրկը կրեց, Յուրիկ Շուրման գորգի մասնակետ ինքը ամերիկային, եւ գրած է այդ մասնավոր կիրկը այդ գորգի մասին, եւ ինքը շատ մանրամասն ուսումնած է այդ գորգը, եւ վերջավորդյան դրեր է, այս գորգը հայերու ցերկերով հյուսված է։ Հետաքրքրական է, եւ շատ քիչ հայեր գիտեն այդ պատմությունը։ Շատ մեծ վարպետներ ունեցած ենք ժամանակին, Զարե Կոմկապուն, Բոլսո մեջ գորգը հյուսեր, ունենք Գրիգորը, վերջը գար ասունք անցյալ տարերուն գսեմ, որ աստարու սկիզբնա ունացած ենք Հայգազ Շիրինյանը, որ աշխարհի ամենապարակ գորգը հյուսած է մարդը, 4 միլիոն մետր քառակուսի մեջ, այսինքն 1 սանտիմետր քառակուսի մեջ գա 400 գապ հայու ցերկով մեդակ հուսված գորգ է։ Բարձիկները փորձեցին չգրցան դագենել, բայց հայը հրավ 4 միլիոն գապ նոց գորգը մեր ավանդության մեջը, ուրեմն ամեն հայ օրիորդ 13-12 տարեկան է գսկսեր գորգ հյուսելու, եւ այդ գորգը, եւ որ իր օժիդի մեջ գահաներ այդ գորգը, եւ որ գարբեդը, եւ որ գուկային ցերկը ուզելու, ուրեմն անպայման առաջին բաները մեկներ այդ Հայաստանի բոլոր գյուղերու մեջ, Ալլահ վերդի լորի շրջանը, թե Ղարաբաղի մեջ, թե Խնձորեսկ, թե ամենտեղ։ Ձեր ընտանիքի օրիորդներն էլ էին գորգ գործում ամուսնությունից առաջ։ Չէ, ոչ եղավ, որովհետև ավելի քաղաքի մեջ ապրած ենք։ Դեպ լսել եմ, ձեր մայրը հայ չէ ազգությամբ։ Չէ, մայրս հայ չէ, մեծ մայրս հայ չէ, հորս մայրն է հայ չէ, հորս մեծ մայրն է հայ չէ, 3 սերունդ մայրերը հայ չեն, բայց մենք ընտանիք 6 երեխա ենք, ամեն նիսալ հայերեն խոսենք, կգրենք, կգարտանք, եւ ոչ թե խոսիլն է, այլևս մարդը սկացումով հայ է լալ, մարդիկ կան, որ հայերեն չեն խոսի, չեմ այբաներ, բայց հայ են եւ սկացումով եւ հայրենիքի գողքին եւ շատ բաներ գնեն։ Բայց ինչպես ստացվեց, որ արաբ մայրը դաստիարակեց այսքան հայ եւ հայասեր երիտասարդների տղաների։ Գիտեք ինչ է, օրմա հարցուցի մորս, ինչու մեզի անանք հայ մեծուցիր։ Հսա որ ոչ ես, ոչ ոյվե մեկը աշխարի վրա իրավունք ունի հայում ջագադակիրով խաղալ։ Ես ինձ ինքս չեմ ներեր, աս ասկը որչապ հայ մարդ գործոն ծուցած են չարտերով երկար դարիներու ընտածքին, ինձ ինքս չեմ արդոներ, որ իմ զավակներս հայ չմեծնան, հակառակ որ ինքը հայերեն չեր խոսեր։ Մեզի կարգիլեր դունի մեջը, իրար հետ մենք եղբայր կույր իրար հետ արաբերեն խոսեինք Լիբանան, ինքը միան իր հետը ստիպված էինք արաբերեն խոսելու։ Այսինքն ձեր արյան ընդամենը, առավելագույնը 1/8-ն է հայի,
Բայց դուք այդքան հայ եք։ Իմպախտ ունեցած ենք, լավ մայրեր ունեցել ենք, ատ մեծ պամն է։ Ես 3 սերունդ վերջը դիգինս հայ է, բայց եղբայրս շարդագեց Անգլիա, իր դիգինը այրիշ է, իրլանդացի է, Լոնդոնում 4 հատ զավագունին, 4-րդն էլ հայկական անուններով, եւ 4-ն էլ 4-րդ սերունդները, որ մայրերը օդարին եւ հայերեն երբեք չեն խոսած, երեխայքը հայերեն խոսի։ Ես երկու մշակույթներուն լավ գդիրա բեդեմ, բայց շատ, ես շատ հպարտեմ հայեր լալուս։ Պարոն Հակոբ, Շվեյցարիայում հայերը ազդեցիկ են։ Այո, լավ ենք, լավ մագարտակի հայեր ունինք, շատ բարձր, շատ որակով հայեր ունինք, և ամեն հայ ինձի համար արժեք ունի։ Լա բզդիկ, լա մենձ, լա հարուստ, լա աղկատ, ամեն նալ արժեքավոր են։ Եվ մեծ ամասությունով շատ լավ կաղուտ ունինք, հայախոս կաղուտ է, հիները կան անշուշտ, որբերը որ եկած էին ժամանակին, ինքնին շատ լավ բահած են, և հայերու անունը շատ բարձր է Ժնևի մեջ և ձվիցերու մեջ։ Հայազգի հաճախորդներ շատ ունեք։ Ճիշտ շատ չունիմ, չէ, երբեմն հայեր կան, դուրս են գարնեն և գիմանամ, բայց ինձի չխանկար, էլ ազատ է ամեն մարդ իր ուզածին պեսն է։ Հայեր կան ամեն մեկը, տարբեր մանտալիտետ կաղապար ունի։ Լիբանան անանք չէինք, Լիբանան մենք ավելի գերտայի, ես 1 կիլոմետր ավելի գկշեի օտոս, և հոնդեղին կարյուղը գարնեի, բենզինը գարնեի օտոյի։ Որպեսի հայից առնեք։ Հայեն առնեմ, կամ ավելի գերտայի, որ քնումը հայեն առնեմ։ Երևի ափսոս, որ այժմ էլ չի պահպանում այդ ավանդույթը, հակառակ դեպքում երևի հայերը աշխարհում ավելի ազդեցիկ կլինեին, եթե ռեսուրսները կուտակվեին և շրջանառվեին հայկական միջավայրում։ Բայց անշուշտ ամեն մարդ ազատ է, գիտեք, ազատ շուգայի ամեն մեկուն չեք կրնա ստիպել, և հարկանք ունի միրենցում, պամ չունի, բացարձակապես ինձի ատգետը չին էղեր, բացարձակապես չին էղեր, աշխարը պոխվեցավ, վստահ եմ զավակները սա պոխված են։ Օրինակով Շվեյցարիայում հայերը քաղաքականությամբ զբաղվում են, ակտիվ են քաղաքականապես։ Հիմա ինչ ասեմ, չեմ գիտեր։ Նու, գիտեմ, որ դուք զբաղվում եք քաղաքականությամբ։ Ես, այո, բավական դարի է, քաղաքականության մեջ եմ, ասիմեն, ակտիվ եմ, քրիստոնյա դեմոկրատ կուսակցության դարիները ի վեր կենտրոնական վարչության անդամ եմ կուսակցության, և Ժնևի դարիները ի վեր արդեն վիսը պրեզիդանտ եմ կուսակցության, քրիստոնյա, այո, փոխադենապետ կուսակցության Ժնևի։ Դա ինչ-որ հնարավորություն տալիս է հայ համայնքին քաղաքականության։ Հարգա, անպայման, որովհետև մեծ տեր կխաղա այստեղ, այո, իմ երկիրս է Շվեյցարիան իմա, երկիրս է, որ ուրեմն ես միշտ տեսած եմ հայերուն, մենք մեր գետոներեն դուրս պետք է ելենք, և մղրժվինք օրվա կյանքին աս երկրին, մեր երկիրն է, ինչու չէ, իմ աղջիկս վերջերս մինչև անցյալ գիրակի օրը 23 տարեկան է Հիլդան, և ինքը տեկնածու էր Ժնևի քաղաքապետարանի խորհրդի անդամ, և հազարներով ցայմ բերավ, բայց դժբախտաբար 100 ցայմ բացեցավ։ Ես էլ ճիշտ հանցանք կգտնեմ, իր մեր ներողություն խնդրեմ, գնայի քիչ մը ավելի աշխատանքային է, գնայի օգնել իր, բայց մնաց ճունի։ Նաև ազգությամբ ծագումով հայ քաղաքական գործիչների ջանքերի շնորհիվ էր, որ հաջողվեց հասնել Շվեյցարիայում հայոց ցեղասպանության շղթումը քրեականացնելու օրենքին։ Այո, ճիշտ գուսակցության մեջ ընկերմ ունեի, որ Ժան-Կլոդ Վոտրո, դեպուտատ նացիոնալ Բերն, և շատ մոտ ընկերս էր գուսակցության մեջը, մեծ տեր խաղացավ, շատ ուրիշ գուսակցություններ, կանանչները, սոցիալիստները, և բոլորը միասին իրենց մասնակցությունը բերին, որ հաջողի ճանաչումը հայկական ցեղասպանության։ Գիտեմ, որ դուք նաև Շվեյցարիայի նախագահի հետ եք մտերիմ, տեսա ձեր գրասենյակում նրա լուսանկար, հա՞։ Այո, քաղաքական օրեն շատ մարդոց մոտիկ եմ, և այցելած էր մեզի դիգին Դորիս Լոյտարդը դեպուտատներու հետ մեր գործի տեղը, և անցյալ շաբաթ միասին էինք նորեն, և շատ մեծ հարգանք, և հայերու շատ մոտ է, շատ մոտ է։ Թող միշտ այդպես լինի։ Պարոն Հակոբ, դուք Հայաստանում ինչ-որ գործունեություն ծավալել եք երբևէ, մտածել եք երբևէ աշխատանքի հետ կապված ինչ-որ հիմնադրել այնտեղ բիզնես կամ կապվել Հայաստանի հետ։ Չէ, ես անցամ բիզնեսի մեջ չեմ մտած,
փորձեցի մեկ հատ, բայց դեսա, որ մերիները անշուշտ ատ պատրաստությունը չունին, առաջին անցով գկոհանանան, անգևեր չեն գիտեր, չեն գիտեր, որ ես կրնամ մի անձը չէ, ուրիշ հայրուրներ բերել եդևը իրենց ոնդեղը, և կիչ մը դուրս վշտացած է լատ գործեն։ Գիտեք, պաչե, բայց վնաս չունի, մեր երգիրն է, նորենա պիտի օգնեմ, որ չապագրնանը պիտի ունեմ, մինչև վերջին վարգյանը կյանքիս, հայրենիքին և Ղարաբաղին, Ղարաբաղն չեմ մոռնար, միան հայրենիքը չէ, մեր հայրենիքը, երբ որ հայրենիքս ենք, ինձի համար Ղարաբաղը մաս կգազմի այդ հայրենիքին։ Դե ինչ, ձեզ և ինձ ես մաղթում եմ, որ մեր ընդհանուր երկիրը դառնա այնպիսին, որտեղ ոչ միայն հայերը, այլ նաև օտարները ցանկանան գան, գործ հիմնեն, ներդրում կատարեն և շահույթ ստանան։ Շատ շնորհակալ եմ։ Շատ շնորհակալ եմ։